Հայկական լեռնաշխարհի բնակիչները մեր թվարկությունից առաջ առաջին հազարամյակում օգտագործել են ռազմակարգեր և ունեցել են հեծյալ զորախմբեր։ Մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում երվանդունիներն ունեցել են 8 հազարանոց հեծելազոր և 40 հազարանոց հետևակ։ Մեր թվարկությունից առաջ 331 թվականին Գավգամելայի ճակատամարտում Ալեքսանդր Մակեդոնացու դեմ պարսից բանակի կազմում կռվել է մեծ հայքի 7 հազարանոց այրուձին։ Արտաշեսյանների ժամանակաշրջանում մեր թվարկությունից առաջ 189-ից մինչև 181 թվականներին ստեղծվել են հեծելազորային միավորումներ, որոնց կորիզը ծանրազեն կամ սպառազեն հեծելազորն է։ Հեծելամարտիկները կրել են մետաղե թիթեղներով պատած կամ մետաղե զրահ, սաղավարտ, վզնոց, օղազրահ, ուսակալ, սրնքակալ, լանջապանակ, սրնապան և այլ պաշտպանիչ մասեր։ Զրահով պաշտպանված են եղել նաև ձիու մարմնի առավել խոցելի հատվածները։ Գլխավոր զենքը եղել է նիզակը։ Հայկական բանակի գլխավոր հարվածային ուժը զրահակիր հեծելազորն էր։ Թեթևազեն հեծելազորը, որի համար ընտրվել են համեմատաբար փոքրամարմին, արագավազ և դիմացկուն նժույգներ, դյուրաշարժության համար չէր զրահավորվում։ Այն ապահովում էր բանակի մարտակարգը, հետապնդում թշնամուն, իրականացնում հետախուզություն և կատարում այլ պարտականություններ։ Արշակունիների ժամանակաշրջանում մեր թվարկության 66-ից մինչև 428 թվականները այրուձին, մասնավորապես ծանրազեն հեծելազորը, համալրվել է ազնվատոհմիկներով, ազատներով, որոնց դաստիարակության անքակտելի մասն էր ձիավարժությունը։ Հին Հայաստանի ռազմական ուժերի քանակի և դասակարգման մասին հրովարտակի սորանամակի համաձայն 4-րդ դարում 86 նախարարություն ներկայացրել է 84 հազարանոց ձիավոր մարտիկ, իսկ արքայական հեծելազորը կազմել է 40 հազար։ Արշակունիների անկումից հետո հայկական այրուձու թիվը նվազել է։ 5-րդից 7-րդ դարերում մարզպանական Հայաստանում այրուձին 30 հազարից չէր անցնում։ 529 թվականին Հուստինիանոս առաջին կայսրը հատուկ հրովարտակով արկել է նախարարներին հեծյալ ուժեր ունենալ։ Այդ արկելքը պահպանվել է մինչև արաբական նվաճումները 7-րդ դարի կեսերը։ Բագրատունիների ժամանակաշրջանում 885-ից մինչև 1045 թվականները այրուձին համալրվել է գերազանցապես ազատներով։ Գագիկ առաջինի օրոք 989-ից մինչև 1020 թվականները արքունական զորագնդերում հաշվվում էր 55 հազար զինվոր, իսկ իշխանական զորագնդերում 45 հազար։